بسم الله الرحمن الرحیم. اولا که خوش آمد میگم خدمت همه شما اصحاب رسانه که تشریف آوردید و روند برگزاری 14 انتخابات ریاست جمهوری اسلامی ایران رو دارید پوشش میدید. Նախ ողջունում եմ բոլորիդ եւ շնորհակալություն եմ հայտնում, որ այսօր գտնում եք այստեղ, որպեսզի պաստորին 14-րդ նախագահական ընտրությունները ներկայացնեք. Իմրուզ روز سرنوشت سازی برای مردم ایران و کشور عزیزمون جمهوری اسلامی ایران هست. Այսօր ճակատագրական օր է Իրանի ժողովրդի եւ Իրանի մեր երկրի համար. مردم ایران امروز رئیس جمهور خود رو برای 4 آینده تعیین میکنن. այսօր Իրանի ժողովուրդը առաջիկա 4 տարվա համար ընտրում են իրենց նախագահին. این 14-ին دوره انتخابات ریاست جمهوری در جمهوری اسلامی ایران هست. սա 14-րդ նախագահական ընտրություններն են, որ անց եկածում Իրանի ստամական հանրապետությունում. و نشون میده که دولت ایران و نظام جمهوری اسلام ایران مبتنی بر آرای ملت و تصمیم ملت هست. یه ساتویت تالیس ور ایرانی کاراواروچونه یه این همکار که این ورچکار که ور استخدام می ده هم نواده ایرانی جغرافیایی کویی یه ایرانی جغرافیایی ورشمان ورا. ما امروز برای ایرانی مقتدر، ایرانی آباد، ایرانی سعادتمند و ایرانی پیشرفته رأی خودمون رو به صندوق‌های رأی می‌ریزیم. այսօր մենք քվարկում ենք հանուն հզոր Իրանի, հանուն առաջադեմ երջանիկ Իրանի եւ Աբադ زرگاتات ایرانی. رأی هر ایرانی، رأی به آینده ایران، رأی به پیشرفت ایران و رأی به سعادت ایران و رأی به اقتدار ایران هست. یوراکانچور کوه دا در چالکر کنم دسپانا هنون یرجانکوتیان هنون زرگاتمان یه هنون ایرانی آرایشان تاتیه. از ابتدای شروع رأیگیری از ساعت 8 صبح امروز شهروندان ایرانی مقیم ارمنستان و یا کسانی که از ایرانیانی که به ارمنستان و ایروان سفر کردند به سفارت جمهوری اسلامی ایران اومدن و رأی خودشون رو در صندوق انداختن و نشون دادن که سرنوشت کشورشون براشون مهم هست. այսօր առավոտյան ժամը 8-ից արդեն սկսվել է ընտրությունները մեզ մոտ եւ այն Իրանի քաղաքացիները, որոնք բնակվում են Հայաստանում կամ այն զբոսաշրջիկները, որոնք գտնվում են Հայաստանում, այցելել են այստեղ եւ իրենց ձայնն են տվել նախագահական ընտրությունների եւ դա նշանակում է, որ Իրանի ճակատագիրը նրանց համար կարեւոր է։ Մա դար շոբե Իրավան 3 صندوق عکس رای داریم که یک صندوق در محل سفارت جمهوری اسلامی ایران در همین جاست، یک صندوق در مسجد کبود ایروان هست و یک صندوق هم برای بعضی از شهرهایی که ایرانی ها دور هستن یا ایرانی هایی که در زندان هستن یا ایرانی هایی که بیمار هستن و نمیتونن و توانایی این که خودشون بخوان بیان به صندوق های ثابت رای بدن برای اونها در نظر گرفتیم که بتونیم در واقع آرای تمام ایرانیانی که در ارمنستان حضور دارن رو اخذ بکنیم. اورم պետք է նշեմ, որ 2 ընտրատեղամաս եւ 1 շարժական քվեատուփ է նախատեսված։ Առաջին ընտրատեղամասը դա հենց դեսպանատան վայրում է գտնվում, երկրորդը Երևանի Կապույտ մզկիթում, իսկ երրորդ շրջիկ ուրեմն այդ քվեատուփը նախատեսված է այն Իրանի քաղաքացիների համար, որոնք հիվանդ են եւ ինչ պատճառներով չեն կարող այցելել ընտրատեղամաս կամ գտնվում են քրեակատարողական հիմնարկներում, որպեսզի իրենք կարողանան իրենց ընտրությունը կատարեն։ Ազ ساعت 8 صبح تا 7 بعد از ظهر امروز
زمان قانونی برای رأی‌گیری هست و با توجه به استقبال مردم و دستورالعمل‌هایی که ما از تهران دریافت خواهیم کرد امکان تمدید این مهلت هم وجود داره. ուրեմն նախատեսված է որպեսի արաբոտյան ըստ օրենքի արաբոտյան ժամը 8-ից մինչև 19:00 ուրեմն այս տեղամասերը բաց լինել քվարկելու համար, սակայն նաև սահմանված է օրենքով, եթե անհրաժեշտություն կլինի կարող ենք այդ ժամանակ ավելացնել. من مطمئن هستم که در ارمنستان با جدیت و با حساسیت انتخابات در ایران داره دنبال میشه و امیدوار هستم که نتایج انتخابات امروز نتایجی پرخیر و برکت برای مردم عزیز کشورم و همینطور برای آینده ایران عزیز و همینطور برای روابط دو جانبه ایران و ارمنستان باشه. Ես համոզված եմ, որ Հայաստանում շատ լուրջ հետևողական եւ զգայուն հետևում են Իրանի նախագահական ընտրություններին եւ լիահույս եմ, որ այսօր ընտրությունների արդյունքում մենք ունենանք այնպիսի արդյունք, որը կլինի իմ սիրելի իննպաստ, իմ սիրելի ժողովրդի, իմ երկրի եւ ինչպես նաեւ Իրան-Հայաստան երկկողմ հարաբերությունների զարգացմանը։ Քանի մարդ է Իրանում գրանցված, Իրանցի քաղաքացի Հայաստանում գրանցված, որ պիտի մասնակցի այդպիսի տվյալներին։ Այո, ամարի դարիք կեդար Արմանստան չան ոջեդե շարայեթ սապտենոն հաստան կե դար ընտխաբատ միտունան շերքատ խոնան։ ما آمارهای کنسولی داریم، اما اینکه چه تعداد ایرانی الان در ارمنستان حضور دارن ممکنه آمار دقیقی نداشته باشیم، اما این ممکنه بیان سفر بکنن برن یا به ایران برگشته باشن. اما آمارهایی که ما داریم در واقع بر اساس پرونده هایی است که ما در بخش کنسولی خودمون هست، اما اینکه دقیقاً چه تعداد الان در ارمنستان هستن و میتونن بیان رای بدن آمار دقیقی نداریم. Այն թիվը, որ մենք ունենք, դա համաձայն այն գործերի հետ, քանակի հետ է կապված, որը դիմել են մեր հիպատոսական բաժին, սակայն հստակ թիվ եւ տվյալ առ այն, որ այսօր ինչքան մենք Իրանի քաղաքացի ունենք Հայաստանում, հաշվի առնելով զբոսաշրջիկների մուտքը եւ ելքը եւ միգուցե այստեղ են եւ վերադարձել են Իրան, այս պահին հստակ թիվ չեմ կարող ներկայացնել։ Ման ազ համին تریبون از طریق شما و از همه هموطنان عزیزم ایرانیان مقیم ارمنستان درخواست میکنم که بیان به سفارت یا به مسجد کبود و رأی خودشون رو به صندوق بندازن برای همه اونهایی که ایران رو دوست دارن، برای همه اونهایی که به آینده ایران علاقه دارن و برای همه اونهایی که به آینده فرزندان خودشون در ایران علاقه دارن. Ուրեմն հենց այսօր այդ ձեր միջոցով ես փորձեմ կոչ անել մեր Իրանի այն սիրելի քաղաքացիներին, որոնք այժմ գտնվում են Հայաստանում, մոտենան ընտրատեղամասեր եւ իրենց ձայնը տան, այս քվարկեն այս ընտրություններին։ Խոսքս վերաբերվում է այն իրանցիներին, որոնք իսկապես սիրում են Իրանը, իրենց համար կարևոր է Իրանի ապագան եւ ինչպես նաեւ իրենք հետաքրքրված են իրենց զավակների, իրենց հաջորդ սերնդի ապագայով։ روز انتخابات در ایران روز شور، روز شوق، روز شادی է։ Իրանում ընտրությունների օրը դա շատ ուրախ օր է եւ մեծ ողջավորություն կա այդ օրը։ Պարոն Չեք կարծում կախված այն բանից, թե տեխնատուներից որ մեկը կընտրվի, Հայաստանի հետ Իրանի հարաբերությունները ինչ փոփոխություն կկրեն կամ կկրեն արդյոք։ Ջամսաֆիր, ուրտեսը չի քասի բանը դար բախ ռեժ ժողովուր ընտրախ խաղած շուտ։ Այո, թագիրոթի դար ռավոբիթը Իրան Արմանստան եմոն խաղած շուտ յոպեր։ Մո սիասատումը նسبت به Արմանստան یه سیاست کاملا اصولی هست։ Մեր քաղաքականությունը Հայաստանի հանրապետության նկատմամբ սկզբունքային է։ و دولت‌هایی که در ایران سر کار میان در چارچوب اون سیاست اصولی رفتار میکنن.
եւ այն կառավարությունները, որոնք իշխանության են գալիս, այդ քաղաքականության շրջանակում են իրագործում։ سیاست اصولی ما در ارتباط با ارمنستان توسط عالی‌ترین مقام و مقام معظم رهبری اعلام شده و در ملاقات اخیری که با آقای نخست وزیر خدمت مقام معظم رهبری رسیدیم بار دیگر تاکید شد. ایرانی سکزبونکاین քաղաքականությունը հայաստանի նկատմամբ դա հնչեցվել է ایرانی իսլամական հեղափոխության առաջնորդի կողմից եւ այդ քաղաքականությունը եւս ընդգծվել է վերջերս Իրան կատարած վարչապետի այցի ընթացքում, երբ վերջինիս հետ հանդիպել է։ Ինչո՞ւ شما دائما این سوال رو از من می‌کنید و منم این رو می‌خوام دوباره پاسخ بدم. ما تمامیت ارضی ارمنستان رو احترام می‌ذاریم، ازش حمایت می‌کنیم. Հաշվի առնելով, որ հաճախակի եք դուք այդ հարցը հնչեցնում, պետք է եւս մեկ անգամ կրկնվեմ, որ մենք հարգում ենք Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը եւ աջակցում ենք այ مخالف قطعی تغییر مرزهای بین المللی و تغییر هر گونه تغییر ژئوپلیتیکی در منطقه هستیم եւ մենք դեմ ենք միջազգայինորեն ճանաչված սահմանների ցանկացած փոփոխությանը եւ ինչպես նաեւ աշխարհակահաղական ցանկացած փոփոխությունը։ Ի սիասատ ուսուլի هیچ وقت تغییر نمیکنه، چه دولت ها در ایران عوض بشن، چه دولت ها در ارمنستان عوض بشن։ Այս սկզբունքային քաղաքականությունը երբեք չի փոխվի, անկախ նրանից թե Իրանում եւ Հայաստանում կառավարությունները կարող են փոխվել։ Բարի մա Արմենստան քաղաք بسیار مهمی է։ Մեզ համար Հայաստանը շատ կարևոր երկիր է։ همسایه خوب و نجیب ماست. مر لاف یف ازنیف هاروانه. ما امنیت و منافع ملی دو کشور به هم دیگه گره خورده. یرگو یرگرنری انوطانگوتیونه یف شاهر شاخکاپاتن میمیانس. و این سیاست اصولی تحت تاثیر تغییر دولت ها قرار نخواهد گرفت. یه ایس سکزبونکاین քաղաքականությունը چی կարող ազդվել կառավարությունների փոփոխմամբ. Կարոն դեսպան երկու օր առաջ խորհրդարանը Իրանի հանձնարարել էր, որպեսզի հարցումներ իրականացնեն եւ այդ ժամանակ տեկնացուներից, այդ ժամանակ 6 տեկնացուներից որևէ մեկը 50% շեմը չէր հաղթահարել եւ նշում էին փորձագետները նաեւ իրանցի եւ հայ, որ հնարավոր է ընտրությունների երկրորդ փուլ լինի։ Այս ձեզ հնարավոր է, որ այսօր այդպես էլ նախագահ չընտրի Իրանը։ ندروز پیش در مجلس اعلام شد که بر حسب نظرسنجی که انجام شده برای شش کاندیدی که مطرح بودن برای پست ریاست جمهوری اعلام شد که اون حد نصاب 50% در واقع تأمین نشده و کارشناسای چه ارمنی و چه ایرانی ارزیابیشون این بود که احتمال داره در واقع انتخابات به مرحله دوم صبح پیدا کنه. آیا ارزیابی شما در این خصوص چگونه است؟ ترجیح میدم یه چند ساعت صبر بکنم ببینم چه اتفاقی میفته. نخندروم میکانی جام سپاسن یه دستن خیلی اینچ کارو قلینل باران دسپان اورر آراج هایستان پاشتونابش چانچه باقیستیم پیتوچونه ինչպես է Իրանը գնահատում Հայաստանի կողմից կատարված այդ քայլը։ Ջանուս Սավիճյան, ռուզե պիշ Արդոլատ Արմանստան դոլատ ֆերեստին ռո استقلال ֆերեստինո բերասմիաց չնա։ Ազյոբի է շոմ դարի խոսուս չիս։ ما موضع رسمی خودمون رو در ارتباط با این مسئله اعلام کردیم։ Մենք մեր պաշտոնական դիրքորոշում այս հարցի հետ կապված արտահայտել ենք։ Ձեմն է تاکید بر موضع اصولی خودمون در قضیه فلسطین։ Մենք ընդգծելով մեր դիրքորոշումը Պաղեստինի հարցի նկատմամբ, քե շումո միդունիդ մուզե ուսուլի մո դար կբալ մասալե ֆելեստին ադամ բրասմիաց չնախտան ռեժիմ կուդակոշ վ ջնայատկար սեհյունիստի իստ։ Դուք շատ լավ գիտեք, որ մեր սկզբունքային դիրքորոշումը հետեւյալն է, որ մենք չենք ճանաչում ուրեմն մանկասպան سیونیستական رژیمը ضمن تاکید بر این سیاست اصولی خودمون از اقدام دولت ارمنستان در حمایت از تشکیل دولت فلسطین و حمایت از حقوق مردم فلسطین استقبال میکنیم سکاین منگ
ընդգծելով մեր այդ սկզբունքը, սկզբունքային այդ սկզբունքը, եւս մեկ անգամ պետք է նշեմ, որ մենք ողջ ունել ենք Հայաստանի Հանրապետության որթե գրած այդ դիրքորոշումը, ուրեմն Պաղեստինի պետությունը ճանաչելու եւ ինչպես նաեւ Պաղեստինի ժողովրդի աջակցելու հարցում։ اقدام شجاعانه و مثبت دولت ارمنستان یک بار دیگر نشون داد که جامعه بین المللی حقوق حقی مردم مظلوم فلسطین رو در واقع به رسمیت میشناسه و در واقع تأکیدی است بر نفی جنایات و نقض جنایات رژیم صهیونیستی در بر علیه زنان، مردان و کودکان فلسطین. Այս քաջ եւ դրական քայլը, որ կատարվեց Հայաստանի Հանրապետության կողմից, ցույց է տալիս, որ իսկապես միջազգային հանրությունը կարևորում է Պաղեստինի ժողովրդի իրավունքները եւ ինչպես նաեւ դեմ է հանդես գալիս այն ուրեմն իրավունքների խախտմամբ, որը դրսևորվում է ուրեմն Պաղեստինի տղամարդկանց, կանանց եւ երեխաների նկատմամբ սեյնիստական ռեժիմի կողմից։ Հար քես ազ Ֆելեստին, մարդում Ֆելեստին ու հուղուղ Ֆելեստինիա հիմայիթ միկոնե դար սամտ ռաստե տարիխ իստադե։ Այն երկրները, որոնք աջակցում են Պաղեստինին, Պաղեստինի ժողովրդին եւ Պաղեստինի ժողովրդի իրավունքները, նրանք գտնվում են դարսամթերոստե տարիխ իստելը։ Նրանք պատմության ճիշտ կողմում են գտնվում։ Դիգե ջնայատ ռեժիմ սեհյունիստի կամելա բար ջամեի բենմելալի ու ջամեի բաշարի կամելա աշկարը։ Այն հանցագործությունները, որոնք իրականացվում են սեյունիստական ռեժիմի կողմից, հայտնի են ողջ աշխարհում։ Ու հر քես, որ դար բարաբար այն ջնայատ սուկուտ միկոնե, եւ ով որ լռում է այդ հանցագործությունների դեմ, یا اینکه وقتی با بمب‌های فسفوری رژیم کودک‌کش کودکان فلسطینی رو شهید می‌کنه و اسمش رو می‌ذارن دفاع رژیم اسرائیل از خودش، اینا همه در جنایات رژیم اسرائیل شریکن. یه این երկրները, որոնք այն դեպքում, երբ որ ֆոսֆորային ռումբերի հետևանքով երեխաներ եւ մանուկներ են կոտորվում, իսկ սենիստական ռեժիմի կողմից եւ այս քայլը համարվում է որպես պաշտպանություն իսրայելի կողմից իրականացված քայլ, ին քեշվարաչի ասանդոսում դար ջնայատ ռեժիմ սենիստի շարիքը, դրանք մասնակից են սենիստական ռեժիմի կողմից կատարված հանցագործություններում։ Խաթե Էգերմես Էլամքյանի բարոյ Իրան դեմոյատաս տամոմիաթի Արմենստան։ Հիմա մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը մշտապես մեզ սպառնում է նոր պատերազմով, նոր ագրեսիայով։ Հնարավոր է, մենք գիտենք Իրանի դիրքորոշումը նաև Սյունիքի հետ կապված, հնարավոր ագրեսիայի դեպքում, մասնավորապես օրինակ Սյունիքի դեպքում Իրան ինչ-որսի գործողությունների կարող է լինել։ Պատավաճող է ինքը Իրան դարմունեթե հիմայիթաս տամոմիաթի արզի Արմենստան էլամ կարդը ինք հատ գերմես ասպարոյ Իրան, բալի մո կամական համչանան ազ սույ Ադրբեջան տահդիդհայ ջանգ ու թահաջում رو میشنویم و و همچنین ما میدونیم که استان سیونیک برای جمهوری اسلامی ایران استان مهمی است. اگر چنانچه چنین تهاجم و حمله صورت بگیره، جمهوری اسلامی ایران چه اقدامی خواهد کرد؟ من فکر میکنم وقتی که کشورها دارن ابراز تمایل به صلح میکنن، ես կարծում եմ, եթե երկրները ցանկություն են հայտնում խաղաղության մասին, باید از ادبیات تهدیدآمیز و ادبیاتی که در واقع روند گفتگوهای صلح رو تهدید میکنه پرهیز بکنن. նրանք պետք է ուրեմն իրենց խոսքերում չարտահայտեն, եթե սպառնալիք լեզվով պետք է սպառնալիք լեզվով չխոսեն, եթե խոսքը գնում է խաղաղության երկխոսության մասին։ در مورد نوع همکاری های ما با
ارمنستان هم این بستگی به دولت ارمنستان داره. اسکینچ վերաբերվում է Հայաստանի Հանրապետության հետ մեր համագործակցության ձևի մասին, դա կախված է արդեն Հայաստանի Հանրապետության կառավարությունից։ Մենք դիտենք, որ تمام حوزه ها با ارمنستان در یک چارچوب تفاهم متقابل و منافع که بتونه منافع دو کشور رو تامین بکنه همکاری بکنه. Մենք մեր պատրաստակամությունն ենք հայտնել փոխադարձ ընկալումների հիման վրա, այնինչ կփխի մեր երկու երկրների շահերից, մենք բոլոր ոլորտներում համագործակցենք Հայաստանի Հանրապետության հետ. Հաթո այս ժամը դար հوزه نظامی این بستگی به دولت ارمنستان هر سطحی از همکاری ها به نظر من بین ما و ارمنستان امکان پذیره. ցանկացած این باید در یک چارچوب تفاهم متقابل باشه. ցանկացած մակարդակում հնարավոր է համագործակցել Հայաստանի Հանրապետության հետ, սակայն դա պետք է լինի փոխադարձ ուրեմն պայմանավորվածության եւ ընկալումների վրա։